Ի դեպ, մի կողմ թողնելով սահմանային լարվածությունն ու Ադրբեջանի կրակոցները, Փաշինյանը որոշեց անդրադառնալ քաղաքացիների բարեկեցությանը ըստ իրեն խանգարող հանգամանքներին։ Կապ չունի շաբաթը քանի անգամ ես մսով ճաշ ուտում։ Կարելի է շաբաթը ոչ մի անգամ մսով ճաշ չուտել ու լինել շատ ավելի բարեկեցիկ համայնքում ունենալով կամ թաղամասում լավ դպրոց, մանկապարտեզ, բարեկարգված փողոց ու զբոսայգի։ Հատկանշական է, որ Ազգային ժողովում նման ելույթ ունեցող վարչապետը երբեմնի պատգամավոր է, ով անդրադառնալով տվյալ ժամանակվա իշխանությունների թերացումներին հեգնում էր և քաղաքացիներին այսպիսի առաջարկներ անում։ Կարագը թանկացել ա, ժողովուրդ ջան, խառը կանաչի կերեք, ի՞նչ ա եղել որ։ Բանը կարա միս թանկացել ա, կանաչ սոխ կերեք։ Գիտեք ինչ օգտակար ա կանաչ սոխը։ Ժամանակին իշխանություններին հեգնող Փաշինյանը հիմա պահանջում է մսով ճաշ չուտել։ Ըստ երևույթին ուտել խառը կանաչի, կանաչ սոխ, խոզի մսի փոխարեն էլ սխտոր։